Հայաստանին Հայաստան են բերել տավիղի հնչյունները։ Բուլղարիայում ծնված հայուհին հաճախ նվագելու ժամանակ մտովի տեղափոխվում է հայրենիք։ Հայկական բարեգործական ընդհանուր միության շնորհիվ Անին հիմա Հայաստանում է։ Ես առաջին անգամ եմ Հայաստանում, բայց հասցրել եմ շատ սիրել իմ հայրենիքը։ Շատ սիրեցի մարդկանց, հայրենակիցներիս, շատ սիրեցի նաև հայկական խոհանոցը։ Առաջին անգամ Հայաստանում են երիտասարդներ Կանադայից, Բուլղարիայից ու Միացյալ Նահանգներից։ Սփյուռքահայ 7 երիտասարդ երաժիշտների այս տարի բախտ է վիճակվել 3 շաբաթ անցկացնել հայրենիքում, հաճախել դասախոսությունների ու անհատական վարպետության դասերի, ներկա գտնվել բազում մշակութային միջոցառումների, իսկ ծրագրի ավարտին հանդես գալ նաև իրենց սեփական համերգային ծրագրով։ Եվ այս ամենը հենց երաժշտական Հայաստան ծրագրով, որն արդեն երկրորդ անգամ իրականացնում է հայկական բարեգործական ընդհանուր միությունը։ Գալարափողով միակ աղջիկը Շաղիկն է, արդեն հասցրել է գրավել բոլորի ուշադրությունը։ Բարձր առաջադիմության շնորհիվ նրան հրավիրել են մասնակցելու Ռոմեո և Ջուլիետ բալետին, առաջարկել տեղափոխվել Հայաստան, նվագելու օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնի նվագախմբում։ Հայրենիքում այն էլ այդպիսի վաստակաշատ վարպետների հետ ելույթ ունենալը Շաղիկի համար թվացյալ երազանք էր, այսօր արդեն իրականություն։ Իրավ մտածեմ, որ փոխածրվեմ։ Ավելի քան 10 տարի հայկական բարեգործական ընդհանուր միության շնորհիվ Հայաստան են գալիս սփյուռքահայ երիտասարդներ տարբեր ծրագրերի շրջանակներում, ամեն տարի մոտ 400 հոգի։ Ամառային ամիսների ընթացքում նրանք հասցնում են շրջել տեսարժան վայրերով, աշխատել ըստ մասնագիտության, հաճախել հայերեն լեզվի ու հայկական պարերի դասընթացների, մոտիկից ծանոթանալ ու շփվել միմյանց հետ։ Մեկ հոգի եմ, որ Հայաստանում եղել էր, մնացած բոլորը առաջին անգամ են դինում Հայաստանում, և իրենց համար այս ամեն ինչն է նորություն։ Այս անգամ հայկական բարեգործական ընդհանուր միության երիտասարդների առջև իր դռներն է բացել Հայաստանի ամերիկյան համալսարանը։ Համալսարանում և հայկական բարեգործական ընդհանուր միության Փափազյան գրադարանում կազմակերպած շրջայցի շնորհիվ երիտասարդները տեսան ու համոզվեցին, բարձրորակ կրթություն ստանալու համար այստեղ ստեղծված են բոլոր պայմանները։ Գրադարանավարուհին էլ միշտ պատրաստ պատասխանում է այցելուների հարցերին։ Հենց ամերիկյան համալսարանում էլ անցկացվում է մասնագիտական դասախոսությունների մի մասը։ Հերթական դասախոսության թեման հայկական հոգևոր և միջնադարյան երաժշտությունն է, ոլորտի լավագույն մասնագետներից մեկի՝ Մհեր Նավոյանի մատուցմամբ։ Ճշտել թե հայ երաժշտության համար ինչ է նշանակում միջնադար։ Օրվա հանդիպումներն ավարտված են, առջևում ազատ ժամերն են, ու չնայած լեզվական խոչընդոտների, երիտասարդները միմյանց հետ շփման լեզու գտնում են, արդեն հասցրել են մտերմանալ և միմյանց փոխանցել հեռախոսահամարները։ Այդա Կարապետյան, Խաչատուր Եսայան, ArmNews։